ընդհանուր ժողովրդին ապակողմորոշելու համար, ապակողմորոշելու համար հայտարարություն են տարածում, որ դա քաղաքացիական անձապահ է, բայց բոլորս էլ գիտենք, դա սակրավոր է, սակրավորներից ապահ է, ականազերծման աշխատանքներ կատարելու ընթացքում։ Այսինքն ժողովրդին նորից ապակողմորոշում են, ժողովրդին նորից ընդհանուր հանրությանը խախտում են։ Նպատակը ծրել է, որ քաղաքացի ապահ է, ականազերծում չեն կանոն, այս չեն կանոն, այն չեն կանոն, սեփական ժողովրդին նորից ստի կերտիկի մեջ պահելու այս ժողովրդի նպատակն դա է, որ իրենց հողն ու ջուրը պահեն, իրենց սեփական տները չտան ինչ որ մեկի, հակառակորդի սահման չհասնի։ Այս ժողովրդի ուզածը դա է ընդամենը, դա է ժողովրդի ընդվզումը, դա է, որ չթույլատրեն հակառակորդը գա իրենց տունը տեղը գրավի ապրելու, իրենց հողը իրանքի ապրելու, իրանքի զրկելու, դա է ժողովուրդ, ուրիշ բան չեն ուզում։ Ոնց որ ես եմ ուզում իմ հող ու ջուրը, նա ցերես բոլոր կանաց ժողովուրդ են ուզում։ Քսանսյուն արդեն իսկ տեղադրվել է եւ իրենք էլ իրենց աշխատանքները նաեւ ականազերծման որտեղ։ Դե գիտեք ինչ, մենք չենք կարող գնանք առաջնագից այդ քսանսյունները հանենք կամ էլ անձնակազմի հետ ընդհանրում լինի։ Ընդամենը մենք ակցիա ենք անելու ժողովրդի ակցիանում, որ իրենց դեմը փակելու, փակելու չթույլատրելու հետագա գործողություններ կատարելու համար։ Ժողովուրդը այդ ակցիա ու ակցիան անում իմաստը։